Նա պարում էր այն ամեն, ինչ մյուսներն արտասանում, երգում, նվագում, գրում կամ նկարում էին։ Նա պարում էր Բեթհովենի 7-րդ սիմֆոնիան և Լուսնի սոնատը։ Նա պարում էր Բոտիչելիի Պրիմավերան և Հորացիոսի բանաստեղծությունները։ Նա առաջին կինն էր, ով 19-րդ դարի վերջին համարձակված մեծ բեմ բարձրանալ բոկոտն և թեթև հունական զգեստով։ Նրա պարը դասական բալետ չէր դեմ մարմնի և հոգու պոռթկում էր, կնոջ էմանսիպացիա։ Նա Էյսի Դորա Դունկանն էր, ով իսկական հեղափոխություն արեց դասական պարարվեստում ու ստեղծեց նորը։ Ժամանակակիցները վստահ էին, որ Այսիդորայի ոճի հետևորդներ չեն լինի, բայց նաև համոզված էին, որ այս կնոջ անունը կհավերժանա պատմության մեջ։ Վեց տարեկան Այսիդորան շենքի երեխաների հետ պարի խմբակ ստեղծեց, որպեսզի նրան սովորեցնի իր հորինած շարժումները, իսկ 13-ում թողեց դպրոցն ու հայտարարեց, ինքը պարուհի է դառնալու, հայտնի ու ճանաչված։ Լոնդոն, Փարիզ, Աթենք, Վիեննա, Բերլին, Այսիդորա Դունկանի անունը շատ կարճ ժամանակ անց թնդում էր ամբողջ Եվրոպայով։ Նրա համբավը նույնիսկ Ռուսաստան էր հասել, որտեղ յուրօրինակ պարուհու հետ ցանկանում էր ծանոթանալ նույնիսկ անձամբ Կոնստանտին Ստանիսլավսկին։ Այսիդորան պարում էր, հիմնում էր պարարվեստի դպրոցներ աղջիկների համար ու երազում էր երջանկության մասին։ Երջանկությունը Ամերիկոհու կարծիքով շատ երեխաներ ունենալու մեջ էր։ Նա երեխաներ ունեցավ, բայց ցավոք երեխաները ավտովթարի զոհ դարձան։ Հետո նա էլի երեխա ունեցավ, որն ընդամենը մի քանի ժամ ապրեց։ Ինքնասպանությունից Այսիդորային փրկեցին իր դպրոցի սանուհիները, նրանցից 6-ին պարուհին որդեգրեց, մյուսներին էլ մայրական ջերմությամբ պարուրեց։ 44 տարեկան էր, երբ կյանքում առաջին անգամ սիրահարվեց այնպես, որ առանց երկար մտածելու պարզապես նետվեց սիրելիի գիրկը։ Այսիդորայի կյանքի մեծագույն սերը Սերգեյ Եսենինն էր, 26-ամյա ռուս պոետ, ով հասցրել էր մի քանի դրամատիկ սիրավեպ, ձախողված ամուսնություններ ու բազմաթիվ երեխաներ ունենալ։ Նրանք նույնիսկ միմյանց լեզու չէին հասկանում, Եսենինը կարդում էր իր բանաստեղծություններն, իսկ Այսիդորան պարում էր։ Սա մեծ սեր էր, թե կույր գիրք, նրանց մտերիմները միած էին թեմային այդ հարաբերություններին։ Իսկ Այսիդորան պատրաստ էր համբուրել Եսենինի ձեռքը, որով նա համարձակվում էր հարվածել իրեն։ Մի օր էքսենտրիկ պոետը պարզապես փախավ, հետո ասաց, որ ուրիշ կնոջ է սիրում, հետո էլ հանկարծակի մահացավ։ Այս իրադարձություններն այնքան արագ ընթացան, որ Այսիդորան նույնիսկ չհասցրեց ուշքի գալ իր կրած կորուստներից։ 50 տարեկանն էլ չէր բոլորել, երբ Նիցայում հայտարարեց, որ գնում է իր փարթի կամ էլ սիրո հետևից։ Ներկաները նույնիսկ չհասցրեցին ֆիքսել, ու մեքենայի մեջ իր իսկ երկար շարֆից փաթաթված խեղդվեց։ Այսիդորա Դունկանի կյանքն ավարտվեց նույնքան արագ ու դրամատիկ, ինչպես և ընթացել էր։ Նրա համբավն ու անունը, սակայն, մնացին սերունդների հուշերում, ինչպես և երազել էր։